Արցախի Կյոկուշին կարատեի ուշուի եւ այլ ֆեդերացիաների մարզիկները երեք մասնակցեցին Արցախի մարտարվեստների ասոցիացիայի կողմից առաջին անգամ կազմակերպված Կամեք մարզաձևի Արցախի բաց առաջնությանը։ Մոտ 70 մարզիկ ընդգրկած մրցաշարի մասնակիցների զգալի մասը հենց մարտարվեստների ասոցիացիայի Կամեք մարզաձևի մարզիկներն էին։ Առաջնությունը հյուրեր էր ընդունել նաև Հայաստանի Հանրապետությունից։ Իրենց մասնակցություն ունենալու համար Արցախ էր եկել Վարդենիսի Բուդոյան եղբայրների պրոֆեսիոնալ մարզական ասոցիացիայի Կամեք մարզաձևի 13-20։ Կամեքը մեծ ճանաչում ունի ամբողջ աշխարհում, այդ իսկ պատճառով էլ կազմակերպիչները ձգտում են մարզաձևը տարածել նաև Արցախում։ Որպես առաջին մրցաշար մասնակիցների քանակը բավարար է համարում մարտարվեստների ասոցիացիայի փոխնախագահ Գարեգին Աղաբալյանը։ Գովելի առաջին անգամ համար կան շատ թեժ մենամարտեր, շատ գովելի մենամարտեր ունենք, լավ պատրաստված երեխաներ։ 2018 թվականի նախատեսված է մրցաշար, որի ժամանակ մոտ կմասնակցեն մոտ 150 մարզի։ Արցախի ուշուի ֆեդերացիա մրցաշարին ներկայացել էր երկու թիմով։ Ֆեդերացիան համագործակցում է Արցախի մարտարվեստների ասոցիացիայի հետ եւ փորձում առավելագույն թվով մարզիկներ ներկայացնել կազմակերպված առաջնություններին։ Կոնկրետ այս մարզաձևը կամ մեկը մենք պարտադիր մասնակցում ենք, քանի որ այս մարզաձևը ինքը ավելի նման է մեր մարզաձևին եւ այդտեղ կանոնները ավելի մեղմ են։ Եվ շատ մեծ փորձ է մեր մարզիկների համար, իրանք նոր տեխնիկային ուսումնասիրում եւ մեծ փորձի փոխանակում է կատարվում։ Թեև մրցաշարն առաջին անգամ էր կազմակերպվում, այնուամենայնիվ կազմակերպչական եւ մրցավարական աշխատանքից գոհ մնացին նաեւ Հայաստանից ժամանած հյուրերը։ Մրցավարները շատ օբյեկտիվ են, ասենք, վերաբերվում մարզիկներին, ճիշտ է, հիմա աշակերտներից արդեն ունեն, որ պարտվել են, բայց մրցավարները շատ ճիշտ դատողություն են։ Առաջնության արդյունքում թիմային պայքարում Արցախի մարտարվեստների ասոցիացիայի Մուայթայի թիմը նվաճեց խաղարկվող գավաթը։ Թիմային պայքարում երկրորդ տեղ գրավեց Վարդենիսի թիմը, իսկ երրորդ տեղ զբաղեցրեց Արթուր Արուշանյանի գլխավորած Կյոկուշին կարատեի թիմը։ Սերժո Աշակյան, Մերուժա Մարտիրոսյան, օր